Ասում է, որ պետության կառավարման լուրջ փորձ ունեք դուք, Տիկին Նաղդալյան։ Ես ներողություն եմ խնդրում, թույլ տվեք պետության կառավարման ձեր փորձը մենք չկիրառենք։ Որտեղ տեսանք, թե պետության կառավարման ձեր փորձը ուր է տանում եւ ինչի է հասցնում։ Ես օրինակ հրաժարվել եմ ի սկզբանե եւ հրաժարվում եմ պետության կառավարման ձեր փորձից, երբ որ ես պետք է ունենամ վերահսկողություն բիզնեսի այս կամ այն ոլորտի վրա, եւ որոշեմ, թե այս դահլիճում նստածներից ով ինչքան փող պետք է աշխատի եւ իր սեփականության որ տոկոսը ում փայն է, եւ բանավոր հրահանգներով որոշեմ, որ այս մեկը պետք է սննանկանա, այս մեկը պետք է չսննանկանա, այս մեկը պետք է դառնա միլիոնատեր ընդ որում հնարավորինս կա ժամանակահատվածում։ Մենք հրաժարվում ենք այդ փորձից։ Եվ հիմա էլ ասում են ծանր է իշխանության գլխարկը։ Ոչ ծանր չի, որովհետև եթե ձեզ թվում է, որ մեր իշխանության շուրջ մտնոլորտը Հայաստանի Հանրապետությունում այնքան գաղջ է, ինչքան այս դահլիճում, դուք չարաչար սխալվում եք։ Շատ հաճելի է այդ իշխանության գլխարկը, որովհետև մենք զգում ենք մեր ժողովրդի աջակցությունը եւ մեր ժողովրդի վստահությունը։ Ծանր չի, դա մեծ պատիվ է լինել ժողովրդի իշխանության կրողը, եւ որևէ մեկը չկասկածի, որ մենք այդ պատիվը չենք արժեզրկի, որևէ մեկը սրան չկասկածի։ Ես կներեք, ես դահլիճում խոսում են, նայում ենք մեր կողմը, ասում են, դե մենք չենք ուզում չարախնդ, չհասկացա, դուք կարող եք նայել չարախնդա։ Ես ով եմ չարախնդալուց խոսում, այդ ում վրա եք չարախնդալուց խոսում։ Ժողովուրդ, եկեք մի քիչ լրջանանք։